Ֆուտբոլն իմ արյան մեջ է։ Իմ օրվա ուղիղ կեսը ֆուտբոլի հետ է անցնում։ Ֆուտբոլը իմ կյանքն է, ես առանց նրա ոչ մի բան չեմ կարող անել։ Հայաստանի հավաքականի եւ Գերմանիայի Հոֆենհայմ ակումբի միջև 17 տարեկանների խմբի ենթարկվող Հայկ Գալստյանը ֆուտբոլով զբաղվում է դեռ 3 տարեկանից։ Աշխատասիրություն եւ միայն աշխատասիրություն, այս է կարգախոսը, որով առաջ է շարժվում։ Հայկն իր ֆուտբոլային կարիերան սկսել է Հունաստանից, այնուհետև տեղափոխվել Հայաստան Երևանի Միկա։ Արդեն մի քանի ամիս է, ինչ նաեւ Գերմանիայի Հոֆենհայմում է խաղում։ Երկու խաղ անցկացրել եմ, առաջին խաղումը հենց առաջին գոլս խփել եմ Շալկեին։ Շատ լավ ընթունեցի, շատ լավ վերաբերվում են թե ֆուտբոլիստները, թե մարզիչները։ Ամեն ինչ նորմալ է, ինձ թվում է արդեն համակերպվել եմ ամեն ինչին, թիմը շատ լավ թիմ է։ Եթե ֆուտբոլիստը մտնում է մարզադաշտ, պետք է ոչ մի ձայն, ոչ մի բան չլսի, պետք է կենտրոնանա իր խաղին։ Երեք տարեկանից հայրս է մարզել, հասկանում է ֆուտբոլից, ճիշտ ասած ինքն է իմ առաջին քայլերը դեպի ֆուտբոլ ինքն է տարել։ Եթե իմ այրան մեջ չլներ, եթե չսիրեի ես այդ ֆուտբոլը, հաստատ այդքան չէի զբաղվի, ինչ հիմա։ Սաղ առօրյաս ֆուտբոլի հետ է կապված։ Հայկ Գալստյանը խաղում է նաև Հայաստանի մինչև 17 տարեկանների հավաքականում։ Զբաղվածության պատճառով Ալավերտում հաճախ չի լինում, բայց հանգստյան օրերն անցած շաբաթ այստեղ իր մայրիկի ծննդավայրում էր անցկացնում, ու քանի որ մենք Ալավերտում մետալուրգ մարզադաշտում ենք, Հայկը ծանոթանում է պարապմունքներ անցկացնող ալավերտցի մի քանի պատանի ֆուտբոլիստների հետ և միասին ֆուտբոլ են խաղում։ Առանց պարապելու մարդ ոչ մի բանի չի հասնի, պետք է քրտնաջան ամեն օր պարապել։ Ֆուտբոլում մեծ հաջողությունների հասնելու համար պատրաստ եմ ամեն ինչի, ասում է Հայկ Գալստյանը, եւ չնայած իր տարիքային խմբում արդեն իսկ լուրջ հաջողությունների է հասել, Հայկն իր առջև դեռևս մեծ նպատակներ ունի դրած։ Ունեցել եմ սիրած ֆուտբոլիստ, հիմա էլ ունեմ, դա Լիոնել Մեսին է, բայց ինձ թվում է ես չեմ ուզի նմանվեմ, ես կուզեմ լինեմ Հայկ Գալստյանը։ Ամենամեծ երազանքս եվրոպական լավ թիմում խաղալ, մեկ էլ Հայաստանի հավաքական տարիքով, ազգային հավաքականի հետ։ Մանեխ Լոբուզյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։